Qarabağı barbarum ıstarbir lezbabanneri kartiki barbarov xosum e şurç 500 hazarits minçe 1 milyon hay. Bare barekamler norits zertan hyurne havakakan arjekner haortashara. Aysor zers zerushalutsyan nerkayatsnenk veradats asso lezvi yentakhoragri nyuterits hertakan որ խոստացել էինք այն է ինչ առանձնահատկություններ ունի արցախյան բարբարը բարբարը հայերենի բարբարների շարքում մեծ տեղ է գրավում ոչ միայն իր խոսողների թվով ոչ միայն իր ընդգրկած տարածքով այլև առաջին հերթին պետք է ասել իր բարապաշարի հարստությամբ եւ իր հնությամբ արցախ աշխարհը արցախցին ունի երևույթային ma barbar vora yezaki e vori masin khosel en tarber zamanaknerim tarber lezvagetner mentsur abagi barbari barapashari shertere tarber en entanarpes yurakanchur barbari barapashar kareli e bajanel mi khani himnakan barasherti bnik barrer kam graparits avandvats barrer barbarayin barrer pokharial barrer Սակայն բարբարների բարապաշարում առանձնացվում է մեկ այլ շերտ, չորրորդ շերտը, որ ես կասեի պակաս կարևոր չէ, քան մյուս շերտերը։ Մեղրու բարբար աշխատության մեջ Էդվարդ Թաղայանը խոսելով այդպիսի բարերի մասին, դրանք որակում է բարեր, որոնք ամենայն հավանականությամբ եղել են գրաբարում, սակայն ինչ-ինչ պատճառներով չեն ավանդվել մատենագիտությամբ եւ գրաբարյան բարարաններում չկան կամ էլ փոխառություններ են Հայաստանի հարևան հին պետությունների հին ժողովրդների լեզուներից որոշներն էլ որակում են որպես հնդեվրոպական հիմք լեզվի բան Արաչի Աճարյանը ձևակերպել է հետևյալ կերպ Մարկարյանալով յուր ժամանակին եթե երբևիցե Արցախ աշխարը դառնա առանձին պետություն եւ արցախյան բարբարը կարգվի պետական լեզու, ապա արցախյան բարբարը ավելի մոտ է եվրոպական լեզուներին, քան գրական հայերենին։ Այսինքն այս ձևակերպումը անչափ կարևոր արժեք է պարունակում իր մեջ։ Եվ տարբեր ուսումնասիրողներ ներկայի ժամանակակիցների անցյալի ակադեմիական դիենգի մակարդակի գիտնականների արմով հանգվել են այն կաղապարին, որ եթե հնդ եվրոպական լեզուները որոշակի ակունք ունեն, բխում ունեն, ապա արցախյան բարբարի բարարմատներ կան մեծ քանակով, որոնք նախա հնդ եվրոպական լեզվին են պատկանում։ Այսինքն գործ ունենք ավելի վաղ ժամանակների, ավելի վաղ, այսինքն նախալեզվի կրող ժողովրդի բարբարի հետ գործում։ Հետագայում արդեն Գևորգ Ջահուկյանը իր հայոց լեզվի նախագրային շրջան նշանավոր աշխատության մեջ հետագայում հրատարակած 1971 թվականին հայ բարբարագիտության ներածություն աշխատության մեջ առանձնացրեց տարաժամանակյա բարբարագիտությունը համաժամանակյա բարբարագիտությունից եւ աշխատության վերջին բաժնում ներկայացրեց հայերենի բարբարներում գործածվող մի քանի տասնյակ բարեր, որոնք չկան գրաբարում եւ հետագա շրջաններում հայերենի նկատի ունեմ միջին հայերեն, գրական արևելահայերեն եւ արևմտահայերեն, սակայն պահպանվել են հայերենի բարբարներում։ Եվ նա մեզտեղ հատկացրեց նաեւ Ղարաբաղի բարբարին։ Հետագայում 1991 թվականին Ջահուկյանը հանդես եկավ Լարաբեր հասարակական գիտությունների հանդեսում հանդես եկավ մի ուշագրավ հոդվածով Ղարաբաղի արցախահայ բարբարի կազմավորման մասին, որտեղ ներկայացրեց մի շարք առանձնահատկություններ Ղարաբաղի բարբարի, որոնք գալիս են հնդեվրոպական հիմք լեզվից։ Օրինակ հ-ի հավելումը բառասկզբում, որ այդքան տարածված է մեր բարբարում, աներ, հաներ, ուր, հոր, ոլոր, հյուլորնը,
Եվալյան ն վերջնահանգ նն որ ունեցել է գրափարը եւ հարազատորեն պահպանել է Ղարաբաղի բարբարը, սակայն Ես Ջավուկյանի Ղարաբաղի բարբարում մի շարք բարեր հավելյալ ստանում են ն, որ գրափարում գործածվում էին առանց ն-ի, ինչպես օրինակ փիրփեշնը, այդ բորբոս բարը, փածղնը, փայծաղ բարը, անդեմնը, ազդր բարը եւ այլ բարեր։ Եվ որպես հնդեվրոպական տար Ջահուկյանը նշեց նաև Ղարաբաղի բարբարի շեշտադրությունը վերջնթեր վանկում, ինչպես գիտենք գրական հայերենում շեշտը դրում է վերջին վանկի վրա, իսկ Ղարաբաղի բարբարում նախավերջին, վերջնթեր վանկի վրա։ Թերևս դրա բարապացուցիչներից մեկն է նաև բարբարում ֆ-ի, ֆ բաղաձայնի բացակայությունը, ամենուր խոսքս վերաբերում է հին սերնդի ներկայացուցիչներին, որովհետև նոր սերնդի ներկայացուցիչները հաճախ գործածում են հատկապես ռուսերենի ազդեցությամբ, գրական հայերենի ազդեցությամբ։ Եվ ֆ-ն մենք գրական հայերենում ունեցել ենք արդեն միջնադարից, ֆ չենք ունեցել, որովհետև ֆ-ով սկսվող բառերը փոխարյալ բառեր էին։ Եվ ինչպես վաղ գրափարում, գրափարի նախնական շրջանում Ղարաբաղի բարբարում ֆ-ի փոխարեն ամենուր գործածվում է ուրեմն ֆ բաղաձայն։ Վերցնենք մի շատ պարզ բառ, որ արցախցին օգտագործում է եւ բոլոր բարբարներում արցախյան տեղային լեզվախոսության մեջ օգտագործում է, դա սիրտ բառն է, սիրտ։ Իդեպ սիրտ բառը գրաբարում, միջին հայերենում, բոլոր բառարաններում, հայկազյան բառարաններում, աճարյան, աղայան, բոլոր ուսումնասիրություններում սիրտ բառը սիրտ է բոլոր բարբարներում, նաև գրական հայերենում։ Բայց Արցախում սիրտ օրգանը կոչվում է սերտ։ Փորձենք դիտարկենք եւ հասկանանք, թե որն է ճիշտ։ Մնացյալ հայոց բարբարներում եւ գրական հայերենում սիրտ բառը, թե արցախյան սերտ բառը։ Նախ, ինչ է սիրտ օրգանը։ Սիրտը դա մեր մշտարթուն օրգանն է, որ գիշեր ցերեկ ինքը աշխատում է։ Մենք քնում ենք, ինքը աշխատում է, մենք արթուն ենք, ինքը աշխատում է, մենք նեղվում ենք, ինքը աշխատում է, նեղվում է մեր փոխարեն մեր համար եւ ուրախանում ենք, մեր հետ ուրախանում է, այսինքն գործ ունենք մի այնպիսի օրգանի հետ, որը միայն արյուն չի մղում, այլ ուղիղ կապի մեջ է Աստծո հետ եւ սրտի դաթարումով մենք համարում ենք, որ մարդը դաթարել է ապրել պարզապես այս կյանքում։ Այսինքն, որպես օրգան անչափ ինքը կարևոր է ոչ միայն կենսաբանական, այլ նաև հուզական, հոգևոր, մտավոր խնդիրների կարևորման առումով։ Հիմա տեսնենք, թե այդ սիրտ օրգանը, որը կոչվում է արցախյան բարբարով սերտ, սերտ բառը բնութագրում է սիրտ օրգանի առանձնահատկությունները, թե ոչ։ Եվ թե սիրտ բառն է ճշմարիտ։ Դիմենք նորից Մեսրոպյան Այբենը որպես գաղափարագրերի համակարգ սկզբունքին և օգտագործելով գաղափարագրերի խորուրդը դիտարկենք բառը, այսինքն հնչյունին վերագրելով էություն, իմաստ։ Սերտ բառը բաղադրված է սուրբ, ս սուրբ, է էյություն, ր ռոպե եւ տ տեր։ Ստացվում է, որ սերտ բառը Ղարաբաղյան արցախյան հնչմամբ կարդացվում է սուրբ էյության ռոպեի տեր, սրբող եւ աստվածային ռոպեի էյության տեր։ Եթե մենք թվերի ենք վերածում եւ թվերն են մեզ հուշում բառի խորուրդը, էյությունը, ապա ստացվում է, որ Ս-ն 29, Ն 7, Ժ-ն 32 եւ Տ-ն 31 թվերից։ Այսինքն, եթե հնչյունների փողատարերի փոխարեն կարգաթվերը տեղադրենք, կստացվի 29, 7, 32, 31։ Եվ այդ բոլոր թվերի գումարը կազմում է 99։ Թիվը, երբ որ տարը ընթերցում ենք, կարդացում է խողանջ, թագավոր, թագավոր խողանջած,
ժամանակաց արարիչ ըստուն թագավոր։ Այսինքն սիրտը ներ հայեցումների, ներ աշխարհի տիրույթում կատարող իրադարձությունների թագավորն է, այսինքն միանձնյա կրողը։ Եվ երբ որ դիտարկում ենք այդ թվերը, 29-ը ինչ է, 7-ը ինչ է, 32-ը ինչ է, 31-ը ինչ է, ապշելու օրնաչափության ենք հանդիպում։ Ստացվում է, որ սուրբ սրբել դա մեր այբուբենի, մեր լեզվի հայոց 29 բաղաձայներն են, որոնք ձևավորում են մեր ամբողջ խոսակցականի ապրացի դրսևորումները։ 7-ը դա 7 ձայնավորներն են, որոնք 7 էնդոկրին ներզատող կենտրոններն են, էնդոկրին գեղձերն են մեր, այսինքն սյով ակտիվացում են բաղաձայների աշխարը, 7-ով էնդոկրին ներզատող գեղձերի համակարգը, 31-ը ինչ է իրենից ներկայացնում, որը ռոպեն է, ժեն։ Ըստ վաղ շրջանի ամենավաղ հիշատակումը եգիպտական աղբյուրների, մարդը ունի 32 գործա էներգետիկ խողովակներ, այսինքն գործողության խողովակներ, 4-ը գլխին են վերաբերվում, 4-ը ականջներին, 4-ը քթին, եւ այլ այդպես շարունակ, այսինքն դրանք տևական ժամանակ այդ գաղտնի գիտությունը օգտագործել են եւ հիմա արևելյան բժշկության մեջ հատկապես օգտագործում, այսինքն էներգետիկ հոսքերի այդ ակունքները, աղբյուրները, խողովակները 32-ն են, որով ապահովվում է, պայմանավորվում է այդ ռոպեի խորհուրդը, այսինքն աստվածային պահի ազդման եւ իրադարձությունների հետ հարաբերվելու այդ խողովակները 32-ն են։ Եվ տն 31-ը դա Տերն է, Տերը, մեր հրաշք Այբենը։ Այսինքն կատարում է սրբագործում սուրբ էությունների, աստվածային ժամանակային պահի ռոպեի եւ այդ ամբողջ իրադարձությունների կարգավորողը, կառավարողը Տերն է, այսինքն ավետարանում, երբ որ ասվում է Աստված սրտերի եւ երիկամների քննողն է, դա անընդհատ գործառույթ է եւ միանշանակ սիրտը կարգավորվում եւ հետևում է ուղիղ Աստծո կողմից, եւ այդ հրաշք օրգանը, հրաշք երևույթը, որը սիրտ է կոչվում գրական հայերեն, բարեբախտաբար Արցախում պահպանվել այդ հրաշք օրգանի բուն անունը, որը կոչվում է սերտ։ Եվ երբ որ փոփոխության ես ենթարկում սերտը սիրտի, սրտի, ՆԻ-ը փոխարինում, էյության փոխարեն գործում է սուրբ իրաց ռոպեի Տեր, սուրբ եւ մարդկային ռոպեի Տեր, այսինքն սիրտ օրգանը սկսում է ծառայել ոչ թե էյություններին, այլ մարդկային շահերին, մարդկային երկխոսության եւ մարդահաճույության։ Եվ մենք բարի մեջ, սերտ բարի մեջ, Ն փոխելով Ի-ով, ստանում ենք մարդու լրիվ ուրիշ տեսակ, որը հոգեկերտվածքով, վերաբերմունքով, աշխարհընկալումով որակապես դառնում է այլ։ Եվ այս մեկ բառը մեզ ցույց է տալիս, որ Արցախ աշխարհում պահպանված են նախալեզվային բառարմատներ, որ բառի մեջ տեղադրված, զետեղված է տվյալ երևույթի, տվյալ պատկանելության ինչին բառն է վերագրվում, բոլոր հնարավոր հատկանիշերը։ Շատ տարօրինակ է, եւ որ ռուսերենով սերցե բառը սերտցե, սերցե ուղագրության մեջ դ են գրում, բայց հնչում է սերտ, սերցե բառ արմատը ուղիղ Ղարաբաղյան բառով սերտ է նշանակում, ոչ թե սիրտ, սերտ։ Մեզ հոգեհարազատ լեզվի մասին է խոսքը, որը շատ հետաքրքիր կապեր ունի առանջություններ հայոց լեզվի, սերմ բառը եւ այդ սեր բառը, սերտ բառի բաղադրիչներն են, որը
pastoren sere serte serma asinka serela et ambogch sertov antsnog yev sertov paymanavorogh yerevuytnere asinkan menk unenk shat tank bar armatner voronk nakhalezvits en galis voronk adamakan lesunen yev artsakh ashkhara yerevuytayn yezagyutyun uni yevs İdemiz barbari. Oynak asenk, mer barbarum gortzatsvog rok ruk barı, vor nşanakum e metskar, ankynakar, vor hatkapes dunun ein pati himkum. Ais barı zarmanalyoren gortzatsum en angletsineri, yev nşanakum e jayrakutor, mets jayr, gortzatsum e hin hndkerenum. Եվ եթե չեմ սխալվում գործածվում է նաև պահլավերենում, պարսկերենի, ուրեմն միջին այդ շրջանում, միջին պարսկերենում։ Կամ օրինակ ասենք դոնգի բարը, որ ղարաբաղցիները գործածում են հիմար ապուշ իմաստով, անգլերենում գործածում է որպես ավանակ իմաստով, գրապարում, ուրեմն բաց կա։ Եվ այսպես բազմաթիվ բարեր, հատկապես այս հնդեվրոպական գլոր բարից բել ցակած բարերը բյուլ, բյուլյուր, նույնիսկ բուլդի, որոնք հնդ եվրոպական այդ բել գունդ բարի, ուրեմն այսպես ասած տարբերակն է։ Մեկ բարով փոխվում է ամբողջ մարդու էականությունը, ճանաչումը եւ նաեւ այդ ճշգրիտ բարի սերտ բարի մեկ հնչյունի սիրտ AI փոփոխությունը բերում է պարզապես որակական փոփոխության եւ այդ առումով արդյունքում ունենք իրոք ունենք արցախցի տեսակ հայի, որը արդյունք է իր լեզվախոսության։ Յուրաքանչյուր բարբար հենց աղբյուր է հանդիսացել նաեւ գրական լեզվի հարստացման համար։ Եվ թերևս այսօր վիճելի հարց է, արդյոք բարբարները ընդհանրապես եւ մասնավորապես Ղարաբաղի բարբարը ծակել են գրափարից, թե մինչև գրափարը գոյություն ունեցել բարբար այն առաջացել արդեն հնդեվրոպական հինգ լեզվի քայքայման շրջանում։